ձեզ, դատաստանի օրը մարդ իր բոլոր դատարկ խոսքերի համար հաշիվ պիտի տա, որովհետև քո խոսքերով պիտի դատեն քեզ, կամ քեզ արդարացնելու, կամ դատապարտելու համար։ Քրիստոս պատգամում է հեռու մնալ խոսքի մեղանչումներից, որովհետև խոսքի մակարդակում մարդը հաճախ խղճի խայթ չի զգում։ Բամբասանքը, հայհոյությունը, ստախոսությունը, չարախոսությունը դարձել են մարդկային կյանքի անբաժան մասը։ Լեզվի այս մեղանչումների շարքը գալիս է լրացնելու ամենատարածված աղտերից մեկը՝ երդումը։ Լեռան քարոզի մեջ մեր Տեր Հիսուս Քրիստոս խոսելով երդման մասին ասում է. Լսել եք նաև, թե ինչ է ասվել անցյալում. «Երդնազանց մի եղիր, այլ կատարիր այն, ինչ երդվել է իր տիրոջը»։ Իսկ ես ձեզ ասում եմ, բնավ մի երդվեք, ոչ երկնքի վրա, որովհետև Աստծո գահն է, ոչ երկրի վրա, որովհետև նրա ոտքի պատվանդանն է, ոչ Երուսաղեմի վրա, որովհետև մեծ թագավորի Աստծո քաղաքն է, և ոչ էլ քո գլխով երդվիր, որովհետև չես կարող մի մազ անգամ սպիտակ կամ սև դարձնել։ Պարզապես ձեր այոն թող այո լինի, և ոչը ոչ, դրանից ավելին չարից է գալիս։ Երդումը Աստծուն կամ այլ սրբություններ վկայակոչելով սեփական խոսքը ավելի ծանրակշիռ և հավաստի դարձնելն է։ Հրյաները սովորություն ունեին պատե և անպատե առիթներով թեթևամտորեն երդվել, վկայակոչելով Աստծո անունը։ Այդ պատճառով էլ Մովսես մարգարեն հրյաներին այդ ծանր մեղքից ետ պահելու համար թույլատրում է երդումը, պայմանով, որ մարդը երբևիցե սուտ չերթվի։ Սակայն մարդը երդումը օգտագործեց իր անձնական շահի համար, օգտագործեց ոչ թե միայն իր ճշմարտությունը ապացուցելու և փաստելու համար, այլ նաև իր սուտը և կեղծիքը քողարկելու համար։ Այդ պատճառով էլ մեր Տեր Հիսուս Քրիստոս պատվիրեց ամենևին չերթվել։ Աստծո 10 պատվիրաններից մեկը պատգամում էր Աստծո անունը զուրտեղը չտալ։ Եվ հրյաները այս պատվիրանը օգտագործելով այն կարծիքն ունեին, որ եթե Աստծո անունը ուղղակիորեն չես տալիս, երթումը կարելի և ներելի է։ Այդ պատճառով էլ հրյաների մոտ մեծ տարածում էին ձեռք բերել երթումները տարբեր սրբությունների վկայակոչումներով։ Հրյաները երթվում էին Երուսաղեմի վրա, սեփական գլխի վրա, երթվում էին երկնքի և երկրի վրա։ Ինչպես որ մենք մեր իրականության մեջ տեսնում ենք երթումը ծնողների արևով։ Բայց Հիսուս Քրիստոս արգելում է, պատվիրում է ամենևին չերթվել, ոչ երկնքի վրա, որովհետև երկինքը Աստծո աթոռն է, ոչ երկրի վրա, որովհետև Աստծո պատվանդանն է, ոչ Երուսաղեմի վրա, որովհետև Աստծո սուրբ քաղաքն է, և ոչ էլ սեփական գլխի վրա, որովհետև մարդը իր գլխի տերը չէ։ Մարդը անգամ չի կարող իր գլխի մի մազը սպիտակեցնել, և ինչպես Պողոս Առաքյալն է ասում, Քրիստոսն է քրիստոնյաների գլուխը։ Հետևաբար մարդը, որ իշխանություն չունի մի բանի վրա, ինչպես կարող է երդվել։ Ամեն ինչը, ինչ որ մենք տեսնում ենք, այս տիեզերքը Աստծո առաջագործությունն է։ Եվ երբ որ մենք վկայակոչում ենք Աստծո առաջագործությունը, անուղակիորեն վկայակոչում ենք նաև Աստծուն, նրան ներքաշելով մեր երդումի մեջ։ Քո բերանը մի ընտելացրու երդումին, որովհետև նրանից մեծ կործանում է ելնում։ Կարդում ենք Սիրակի իմաստության մեջ. «Մեր ժամանակներում ևս երդումը դարձել է ոչ թե անդրաժեշտություն, այլ չար սովորություն»։ Մենք օգտագործում ենք երդումը հաճախ ոչ թե ծանրակշիռ իրավիճակներում մեր ճշմարտությունը ապացուցելու և փաստելու համար, այլ օգտագործում ենք խոսակցական ամենատարբեր մակարդակներում։ Ավելին, երդումը կորցրել է ծանրակշիռ իրավիճակներում ճշմարտությունը ապացուցելու իր երբեմնի ուժը և վստահությունը, որովհետև այն այլևս նկատվում է ոչ հավաստի միջոց, անվստահելի միջոց ճշմարտության ապացուցման համար։ Խոսակցական, լեզվական այս մեղանչումը ոչ միայն դուրս է մղվել մարդկային կյանքից,
այլ նաև թեթևամտորեն և անզգամորեն իջեցվել է մարդկային խոսակցական ամենացածր մակարդակի։ Երդումը սեփական խոսքը արժևորելու ձգտում և նպատակ ունի։ Մինչդեռ նա, ով որ ցանկանում է արժևորել սեփական խոսքը, ավելի հավաստի դարձնել այն շրջապատի համար, իր անձով վստահություն չի կարող ներշնչել շրջապատին, սա նշանակում է, որ մարդու խոսքը ծանրակշիռ է և արժեք չունի։ Եվ սա գալիս է մարդու կյանքի ընթացքից։ Ինչպիսին մարդու կյանքի ընթացքն է, այնպիսին էլ մարդու խոսքն է։ Երդման անհրաժեշտությունից խուսափելու ամենակարճ ճանապարհը ազնվությունն է։ Երդումը խոչընդոտում է ազնվության առաքինության զորացմանը և մարդուց գողանում իր անձի հանդեպ վստահությունը։ Քրիստոս պատվիրում է ամենևին չերթվել, սակայն ինչպես կարող ենք հասկանալ զինվորական երդումը։ Սուրբ Պսակի արարողության ժամանակ զույգերի խոստումը և հոգևորականների ուխտը։ Ընդհանրապես Քրիստոս և քրիստոնեությունը չի արդարացնում անձնասիրական որևէ ձգտում և քայլ։ Քրիստոս իր առաքելության ամբողջ ընթացքում իր աստվածային կարողությունը և զորությունը երբեք ու երբեք չծառայեցրեց իր անձնական կարիքների համար։ 40 օր քաղցեց անապատում, բայց քարերը հացի չփոխեց, թեև այդ հնարավորությունը ուներ։ Քրիստոս իր աստվածային կարողությունը և զորությունը չգործածեց խուսափելու համար բոլոր այն չարչարանքներից, որոնք անհրաժեշտ էին մարդու փրկագործության համար։ Քրիստոս իր զորությունը չօգտագործեց պատժելու բոլոր նրանց, ովքեր հարվածում, ստորացնում և նաև չարչարանքների էին ենթարկում, մի բան, որ Քրիստոս հեշտությամբ կարող էր։ Այլ ընդհակառակը, մենք Քրիստոսի առաքելության ամբողջ ընթացքում տեսնում ենք, որ Քրիստոսի աստվածային զորությունը դրսևորվում է միայն ու միայն մեկ նպատակով. Քրիստոս այն ծառայեցնում էր մարդու փրկագործության ծրագրի իրականացման համար։ Մինչդեռ երդումը նպատակ ունեի ամբրապնդելու սեփական խոսքը, հավաստի դարձնելու սեփական խոսքը, և մարդը երդումը ծառայեցնում է հաճախ շահադիտական նպատակներով, իր խոսքը ավելի ծանրակշիռ դարձնելու համար։ Երդումը մարդը ծառայեցնում է իր անձնական շահի համար։ Այդ պատճառով էլ լեզվական խոսքի մակարդակում այս մեղքը ձեռք է բերել եսակենտրոն և եսասիրական բնույթ։ Մինչդեռ զինվորական երդումը զինվորի խոստումն է ապագայի հանդեպ, պատրաստակամորեն և նվիրյալ ծառայություն բերելու, ծառայելու այնպիսի արժեքներին, ինչպիսիք են հայրենիքը, հողը և ընտանիքը։ Զինվորական երդման արարողության ժամանակ զինվորական երդումը զինվորի գիտակցության մեջ արտնասնում է պատրաստակամություն և նվիրում, անմնացորդ կերպով ծառայելու հայրենիքին, ծառայելու կարևոր արժեքներին, ծառայելու ոչ թե իր անձին, այլ սրբություններին և արժեքներին։ Նույնը նաև Պսակի արարողության ժամանակ է, երբ զույգերը խոստում երդում են տալիս միմյանց հավատարմությամբ սիրելու համար, և այս խոստումը ոչ թե անձնասիրական իմաստ ունի իր մեջ, այլ միմյանց ծառայելու իմաստ և նշանակություն ունի, որովհետև սերը ոչ թե ծառայություն է ընդունում, այլ ծառայում է։ Հոգևորականների ուխտի ժամանակ հոգևորականը երդում է տալիս հավատարի մնալու իր առաքելությանը, անմնացորդ կերպով նվիրվելու իր առաքելությանը, իսկ հոգևորականի առաքելությունը Աստծո խոսքի քարոշչությունն է ժողովրդի մեջ։ Դարձյալ մենք տեսնում ենք ոչ թե ծառայության ընդունում, այլ ծառայություն, ծառայություն հանուն ժողովրդի։ Ուրեմն անձնասիրական նպատակներով երդումը տարբերվում է այս երդման տեսակներից, որոնք նպատակ ունեն ծառայություն բերելու, ծառայելու, նվիրվելու կարևոր սրբություններին և արժեքներին։ Քրիստոս ասում է. «Ձեր այոն թող այո լինի, իսկ ոչը ոչ»։ Քրիստոս պատգամում է այնպիսի կյանք ապրել, որը հավասարազոր լինի երդումին, իսկ մարդու խոսքը ընդունվի որպես բացարձակ ճշմարտություն, առանց որևէ կասկածանքի և կասկածի մտայնության։ Քրիստոս պատգամում է երդումը փոխարինել կյանքով, կյանքի ընթացքով, պարզ, ճշմարիտ և անկեղծ կյանքի ընթացքով։ Գղեմես Ալեքսանդրացին ասել է, որ քրիստոնյան պետք է այնպիսի կյանքով ապրի,
որ որևէ մեկը չհամարձակվի նրանից երդում պահանջել։ Քրիստոս չերթվելու իր պատվիրանով մեծ յուրաքանչյուրիս պատգամում է զորացնելու մեր կյանքում ազնվությունը և անկեղծությունը։